Որակ կա, առողջ խնձորներ են, որդեգիչա, չեն գժգում։ Աշնանարևը դեռ մի քանի օր էլ կքաղցրացնի խնձորն ու նոր կսկսվի բերքահավաքը։ Նորգեղին Հայաստանի խնձորի շտեմարաններից է, 700 հեկտար խնձորի այգի ունի։ Բերքը պահելու համար մեկ ամիս է գյուղացիներն այստեղ տնավորվել են։ Իրան չի, բան չի, որ մտածենք շուտ ռեալիզացիա անենք, չվնասվի, չփչանա, բան, խնդիր չկա, տեղավորում ենք, ձմեռը հարմար գին տվողալնում տալիս ենք։ Եղանակը չխանգարեց, հոկտեմբերի 1-ից կսկսեն խնձորաքաղը։ Մադոյանների այգին 2000 քառակուսի մետր է։ Հաշվել են առնվազն պետք է հավաքվի 12 տոննա խնձոր, բայց ակնկալում են ուղիղ կեսը։ Իրենցը Դեմիրճյան սորտն է։ Մի 5-6 տոննա կհավաքեմ, էլի փարկասու չեմ բերում։ Դեմիրճյանն է, Golden, Aidoret, Simirenko, Milia Rosa, ամենալավը 300 դրամ։ Նորմալոտը 200 դրամ, 250 են ամենավատն էլ 100 դրամ, 50 դրամ։ Մինչև կսկսեն մեծ խնձորաքաղը, դույլերով միրգը արդեն գնորդին կանչում է։ Վաճառքի են հանել նաև խնձորի չիրն ու քացախը։ 250-300 էլ գալիս է դից։ Ունենք այժմ անոնց էլ, դրանք էլ 100 դրամ էլ ես չի գալիս կիլոն։ Տենց էլի։ Այդ օրեց սորտի խնձորն է դիմացկուն։ Բերքնագետերերի խոսքով ավելի լավը տեսքով կլիներ, եթե ոռոգման ջրի խնդիր չլիներ։ Այգին ջրում ենք ամիսի մի անգամ, որը պետք է ջրվի առնվազն 15 օրը մեկ անգամ։ Որ պետք է լինի ինքը առնվազն ավելի լավ մեծ խնձոր, ինքը մնում է փոքր ծառավ։ 400 հեկտար այգիների համար նախատեսված նախկին խողովակները չեն հասցնում ոռոգել գրեթե կրկնապատկված տարածքը։ Խնդիրը ապագայում կլուծվի, վստահեցնում է գյուղապետը։ Խնձորի իրացման հիմնական շուկան, ասում է, Ռուսաստանն է։ Իրացման խնդիրն է, երկրորդ խնդիրը բերքի ինքնարժեքի խնդիրն է։ Դեռևս ինտենսիվ գյուղատնտեսության չեն անցել, այսինքն ինքնարժեքը ցածր չի ստացվում։ Մեզ մոտ ավանդական գյուղատնտեսությունն է զարգացած, որը միջազգային շուկայում դեռևս մրցունակ չի։ Մտադիր են անցնել ինտենսիվ գյուղատնտեսության, որ միջազգային շուկայում իրենց բրենդը մրցունակ դարձնեն։ Անվանական մրգի գաղափարը առայժմ նվիրելու հետո գուցե բիզնես նպատակով կկիրառի Ռաֆայել Եսայանը։ Կանաց ժամանակ գրվում է, հետո խնձորը ամբողջովին կարմրում է, սրանք հեռացվում է, տակը կանաչ գույնին, ոնց որ հիմարյա կանաչ, այդտենց անունը ֆիքսված է մնում։ Որ խնձորաքաղին օգնեն ծնողներին, միաժամանակ դասերից հետ չընկնեն, երեխաները գտել են լուծումը։ Ինչով ես օգնում։ Խնձոր հավաքելով։ Ամենամեծ խնձորը գյուղի կենտրոնում է, հսկա միրգը քանդակել է Սարգիս Բաբախանյանը։ 100 կիլոգրամ կկշռի է սարձանը, որը պատրաստված է բրոնզից։ Նշեմ, որ ինքը հատկապես նման է հենց Golden տեսակի խնձորին։ Քանդակը խորհրդանշում է գյուղի բրենդն ու մարդկանց աշխատանքը։ Մայա Խաչատրյան, Դավիթ Մաճկալյան, Լուրեր։